Ժամանակը ցույց տվեց, որ 1 տարի առաջ տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրություններով երկրի արտաքին ու ներքին ճգնաժամը չհաղթահարվեց։ Այլընտրանքային նախագծեր խումբը հետահայաց քննարկում է ընտրությունները ու փորձում գտնել հարցի պատասխանը, թե կա արդյոք նոր ընտրությունների անհրաժեշտություն։ Ավելի քան 15 տարի Հայաստանի քաղաքական կյանքի գլխավոր դերակատարներից Պարգավաճ Հայաստանը առաջին անգամ է, որ արտախորհրդարանական ուժ է, բայց գործունեությունը մարզերում, հանդիպումները եւ քննարկումները հասարակության բոլոր շերտերի հետ չեն դադարել ոչ մի օր։ Այս ընթացքը քաղաքական ուժի համար եղել է նաև արդյունավետ վերաարժևորելու անցածը։ Եթե մենք ունենայինք սրտացավ իշխանություն, ով դեռևս 2020 թվականին կլսեր, թե ինչի մասին են գուժում երկրի այսպես ներկայով մտահոգ անձինք, մասնավորապես եթե մենք խոսում ենք Պարգավաճ Հայաստան բուսակցության մասին, Գագիկ Ծառուկյանի մասին, ով դեռևս 2020 թվականի հունիսին ահազանգում էր այսպես մեր երկրի գլխին կախված սպառնալիքների մասին, եւ խոսքը վերաբերում էր թե Արցախի անվտանգությանը, թե տնտեսական անվտանգությանը, միգուցե չենք ունենայինք այն, ինչ որ ցավոք սրտի ունենք։ Այսօր 1 տարվա հեռավորությունից կարող եմ ասել, որ տրամաբանությունը հուշում է, որքան է, որ փոքր է հույսը, որ հերթական արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը կարող է որոշակի փոփոխություն մտցնել քաղաքական ճգնաժամի հաղթահարման գործընթացում, բայց տրամաբանությունը հուշում է, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը անխուսափելի է։ Ասել, որ այդ ընտրությունների անցկացումը կհանգուցալուծի արդյոք քաղաքական ճգնաժամը, միանշանակ դա այդպես չի լինելու, եւ միգուցե անհրաժեշտություն առաջանա նորից ու նորից անցկացնել խորհրդանական ընտրություններ այնքան ժամանակ, մինչեւ ձևավորվի իսկապես այնպիսի միավոր, այնպիսի իշխանություն, այնպիսի կառավարություն, որը հստակ կարող է ապահովագրել իր ժողովրդին, իր ազգաբնակչությանը եւ երկիրը տանել զարգացման հունով։ Կուսակցության անդամների ամենօրյա շփումները հասարակության հետ ցույց են տվել, որ ազդակները դրական չեն։ Ամեն քայլափոխի խնդիրներ են ու արտաքին սպառնալիքներին զուգահեռ մարդիկ նաև կենսական հարցերը չեն կարողանում լուծել։ Այսօր թիվ 1 մտահոգությունը այն է, որ մեր հայրենակիցներից շատերը բարձրաձայնում են, որ իրենք բացարձակ միայնակ են մնացել իրենց խնդիրների հետ։ Մենք ամենօրյա ռեժիմով քաղաքական թիմի անդամները, Գագիկ Ծառուկյանը, տարբեր ահազանգեր են ստանում, որոնք վերաբերվում են այսպես սոցիալական անհաղթահարելի խնդիրներին, վերաբերում են գյուղացիների բերքի իրացման խնդիրներին, ինչպես նաև կարմիր գծի նման բոլորի մտահոգությունների մեջ բնականաբար առաջին հերթին սահմանային անվտանգության հարցն է։ Ըստ վելուցաբան Վահե Հովանիսյանի, 1 տարի առաջ արտահերթ ընտրություններով ունեցանք միանձնյա իշխանություն, ժամանակն է հեղափոխություն անել հանրային գիտակցության մեջ։ Մեր իշխանության թևերը, օրենսդիր, գործադիր, իրավական, մեկ հոգու անձնական շահերի սպասարկման են, դրան թիկնազորներ են, եւ դրա համար այսօր Հայաստանում ոչ մի գործ չի կատարվում, ոչ մի ռեֆորմ չկա, ոչ մի առաջընթաց չկա, ոչ մի բարեփոխում չկա, սենց իներցիայով գնում ենք, եւ դրա արդյունքում մենք հունիսի 20-ից հետո ունենք ոչ էֆեկտիվ իշխանություն, ունենք ծայրահեղ ռիսկեր արտաքին, որոնք ընդհացված են եւ հասարակությունը չի ընկալում, մենք ունենք ներքին ռիսկեր, որը ոչ մեկ չի քննարկում, մենք ունենք լուրջ տնտեսական ռիսկեր, չի քննարկվում, չի հետաքրքրում ոչ մեկին։ Խնդրի լուծման բանալին երկխոսության մեջ է, փորձագետները կարծում են, որ նման կառավարմամբ Հայաստանը գնում է նոր աղետի, անհրաժեշտ են նոր լուծումներ ու նոր քաղաքական հոսանքներ։ Մենք անցած տարի հունիսի 20-ին պարտավոր էինք փակել պարտության էջը, մենք դա չենք արել, եւ մեր թիվ 1 խնդիրը որպես պետություն եւ որպես հասարակություն այդ էջը փակելն է։ Դա հնարավոր է միայն նոր իշխանությամբ։ Արցախի կարգավորման հարցում նշաձողը իջեցնելը նախկին պատգամավորը շուկայական սակարկում է որակում։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Արցախի հարցում 1 ու ամփոփող դիրքորոշում ունի։ Մեզ համար Արցախը երբևէ չի կարող լինել, եւ Արցախը բացարձակապես չի կարող ընդգրկված լինել Ադրբեջանի կազմում, սա Բարգավաճ Հայաստանի սկզբունքային դիրքորոշումն է։ Հանուն Արցախի փրկության փողոցային պայքարի դուրս եկած ուժը դաշնակցությունը շարունակում է, պայքարի կոչերը նաև քննարկման հարթակում։ Մոդերատորի հարցին, թե ի վերջո լաուն զարթնեց, թե այդպես էլ քնած մնաց, հնչում է հետևյալ պատասխանը։ Նաով արդուներ ունացել է, որևէ մեկը քնած չէր, այլ հարցը մարդիկ քնած են ձևանում, թե չեն ուզում արդարացնել։ Էսթեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։